նախորդ դեպքերը, որ դու նշեցիր, այդտեղ ԱԱՑ-ն ընդունում էր, որ սլիվը իրանցից է գնացել, այստեղ սլիվի մասին որևէ բան չկա, եւ առ այս պահը մենք ստանում ենք իրարամերժ ինչ-որ բաներ քննչական կոմիտեից, այսինքն սկզբից ասում են, որ քրեական վարույթ է նախաձեռնվել ձայնագրության դեպքի առթիվ, հետո ասում են, որ քրեական հետապնդում չկա, այսինքն կա քրեական վարույթ, բայց չկա քրեական հետապնդում։ Նիկոլություն են անում, դասական Այսինքն ստեղ իրանք ակնհայտորեն սկզբից տեղեկություններ տարածին ու նիկոլական բանը տանում էր նրան, որ հեսա ուրեմն մեղադրանք առաջադրվելու վեհափառին, ինչ որ փուլում հավանաբար մտածել են, որ այս պահին հələ շուտ է, կամ առհասարակ մտածել են, որ կարելի է սա ինչ որ այլ միջոցառման հետ համատեղել, որովհետև սա շատ օպերատիվ կլիներ, էլի, իրանք որոշ դեպքերում, գիտես, ասենք, սպասում են, սպասում են, հետո են, կամ նորը հայտնվի, նոր ձայնագրություն, մի քանի ձայնագրության բերումով, հա, այստեղ խոսակցություններ էին գնում, որ գուցե սպասում են հոկտեմբերի 27-ին, հա, Սիմվոլիկա, որովհետև այդ օրն է ընտրվել կաթողիկոսը։